Արմլյուրը տեղեկացավ, որ հունվարի 17-ին մեկնարկելու է ազգային ժողովի նոր նստաշրջանը։ Ըստ մեր տեղեկությունների, հայրենի իշխանությունը միջև այդ փակ հավաք է ունենալու։ Իշխանական մեր փոխանցում են նաև, որ հնարավոր է միջև խորհրդարանի աշխատանքների մեկնարկը ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները հանդիպում ունենան Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Բանն այն է, որ ԿՊԱ-կանները վարչապետի հետ պետք է քննարկեն խորհրդարանում իրենց անելիքները։ Այս շաբաթ կմեկնարկի ազգային ժողովի հանձնաժողովների նիստերը, որի հիման վրա էլ կձևավորվի ազգային ժողովի օրակարգը։ Այս պահին արդեն հանձնաժողովների օրակարգերը ձևավորված են և հայտնի են քննարկվելիք նախագծերը։ Օրինակ, պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվելու է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած նախագիծը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին։ Ըստ այդ նախագծի իշխանական պատգամավոր առաջարկում է ամրագրել, որ զինծառայողի զոհվելու կամ անհայտ բացակայող ճանաչվելու դեպքում շահառու կարող են հանդիսանալ նաև եղբայրը, քույրը, պապը և տատը։ Իսկ ահա ֆինանսավարական և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը քննարկելու է Կենտրոնական բանկի նախագահի տեղակալի թափուր տեղի համար քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից ներկայացված Հովհաննես Վահանի Խաչատրյանի թեկնածությունը։